Առավոտ, գիտե եմ կայքի եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը, բարև ձեզ։ Ինձ հաճախ հարցնում են, թե ինչու ուրեմն շարունակում ենք պահել ահա այս պաստառը, ես ասել եմ եւ եւս մեկ անգամ կրկնում եմ։ Այս պաստառը, այս ազնիվ երիտասարդների անկեղծ պորտկումը վատ իշխանությունների պատասխանն է։ Քանի Հայաստանի իշխանությունները վատն են, այս պաստառը պիտի լինի իր բազմանշանակ մատի արտահայտությամբ։ Եվ այսպես հաց գողացողները սպանեցին հաց բերողին։ Ես այդպիսի մի վերնագրով զրույց ունեցա, ով էր հաց բերողը և ովքեր են հաց գողացողները։ Բայց հաց բերողին ընդամենը ֆիզիկապես սպանեցին, հաց բերողը իր երևույթով, իր արարքով, իր գործնեությամբ մեզ հետ է։ Հայտնվեց մեկը, ով կարողացավ գնդակների տարափիտակ հաց հասցնել ըմբոստ սասնա ծռերին։ Եվ օրեր առաջ Արցախից Վահան Բադասյանը, մարտական Խաչի ասպետ Վահան Բադասյանը, ազատագրված տարածքներից ալյուր բարձեց իր ցանած ալյուրը և ուրեմն հաց հասցրեց սասնա ծռերին։ Այսօր ես խնդրել եմ պարոն Բադասյանին, Արցախից եկել է մեր ստուդիայում հյուր է, և պիտի խնդրեմ պատմի, թե ինչու այդպես, ինչ արեց և ինչ էր դա նշանակում։ Պարոն Բադասյան, համեցեք։ Շնորհակալություն, Սուրեն ջան, ուրեմն ես շարունակեմ միտքը, որ հաց բերողը չի մահացել, այդ միտքը շարունակվում է, և ինչ իմ մեջ միտք առաջացավ, որ հաց բերող Արթուր Սարգսյանի հիշատակին, երբ որ ինքը այդ գնդակների տարափի տակ հաց հասցրեց մեր ազգի փառապանց զավակներին, ովքեր որ ուրեմն ըմբոստությամբ, աստիճանի ըմբոստացնելով իշխանության դեմ, գիտեք ինչի համար նրանք ապստամբություն են բարձրացրել, իսկ դա միջազգային օրենքներով արդարացված է, և նրանց մենք անվանում ենք հերոսներ։ Պարոն Բադասյան, ընդհատեմ ձեզ, սասնա ծռերը այսօր ոմանք ասում են տերորիստ էին, եկեք ձեր, և ընդհանրապես ես կարծում եմ ժողովրդի կարծիքով, ձեր կարծիքով տերորիստ էին։ Ոչ թե կարծիքով, այստեղ կարծիք չէ, որ ես արտահայտում եմ, ճշմարտությունը և իրավական գնահատականը տանք, ոչ թե կարծիքներ արտահայտենք, միավորված ազգերի կազմակերպության ուրեմն հիմնարար փաստաթղթերից մեկում ապստամբության մասին ասում է հետևյալը. Եթե ազգը, ժողովուրդը տեսնում է, որ իր իշխանությունը պետությանը երկրին հետ է տանում, հետընթաց է տանում, պաշտպանության, մշակույթի, տնտեսական, իրավական և այլ առումներով երկիրը հետընթաց է տանում, ապա նա իրավունք ունի հեղաշրջի այդ իշխանությանը։ Սա ապստամբության, սա հեղաշրջման օրինաչափ, օրինական ձևն է, և աշխարհում շատ մարդկային մարդկության պատմության մեջ շատ նմանատիպ օրինակներ կան, հարյուրավոր, հազարավոր օրինակներ կան, որ արդարացված է և օրենքով ընդհանրապես ապստամբության իրավունքը, թող բոլոր, ովքեր տեղյակ չեն, ովքեր անգրագետ են, թող բացեն գրականությունը, պատմությունը և իրավագիտությունը և ուսումնասիրեն։ Այսինքն համաշխարհային լեզվով ապստամբությունը դա արդարացված է, տղաները ապստամբել են, և մենք բոլորս գիտենք ինչի համար են ապստամբել, իսկ եթե այնտեղ կան իսկապես զոհվածներ, ես բազմից անգամ նշել եմ, մեկ անգամ եւս նշեմ, առաջին զոհը, միլիցիան, որ ոստիկանը, որ զոհվեց, նա զուտ ոստիկանապետի, Հայաստան Հանրապետության ոստիկանապետի խղճի վրա է այդ զոհը, չմանրամասնենք, եթե պետք է կարող եք մանրամասնել, իսկ երկրորդ, երրորդ զոհը սասնա ծռերը ընդհանրապես որևէ կապ չունեն, նրանք զուտ իշխանության մեղքի վրա է, և թող ոչ ոք նրանց մարդասպան կամ տերորիստ չանվանի, որովհետև տերորիստը անում է տերորը, այսինքն ինքը պատանդ է վերցնում, շենքեր, շինություններ է գրավում, պատանդներ է վերցնում, և ասում է արեք այս և այն և բաստոր, այսինքն շահադիտական նպատակով, այստեղ ինչի մասին է շահադիտականը, որն է, երբ որ մարդ իր որդուն վերցնում, վերցրել է և գնացել է մահվան բերանը, որպեսզի պատրաստ է եղել զոհվի ազգային արժեքների համար, Հայաստանի ինքնիշխանության համար, իշխանության պահպանման համար, Հայաստանի անկախության պաշտպանության համար, անվտանգության համար, տարածքների զիջման համար, չզիջման համար, այսինքն որ պատրաստները տարածքները զիջել, սահմանադրության, то есть տարածքների հողերի չվերականգնման համար, որ խախտված է Հայաստանի սահմանադրությունը, այսինքն Արցախի սահմանադրությունը, ես նկատի ունեմ նաև Հայաստանի սահմանադրությունը, ես Հայաստան-Արցախ մի տարածք եմ համարում, մի երկիր եմ համարում, և այս տեսակետից
երբ տղաները ապստամբել են եւ իրենց դրված պահանջները զուտ ապստամբի պահանջներ են եւ նրանց մարդասպան անվանողները միանշանակ դավաճաներ են դա ես այսօր ասում եմ կտեսնեք վաղը մյուսօրը դա կհաստատվի իսկ եւ ինչպես Արայիկ Խանդոյանն է ասել նրանք ովքեր փորձում են դատել նույն դատավորների նույն բոլոր իշխանավորների որդիներն ու թոռները հետագայում տարիներ անց խոնարհվելու են այս տղաների գերեզմանի արջը իրոք Խանդոյանը որ նման բան ասել է եւ իրոք ճիշտ է ասել Խանդոյանը մեր մարտական ընկերն է գանք հաց բերողին եւ հաց տեղած շարունակենք միտքը երբ հաց բերողը այսպես ինքը վարկ դրսեւորեց հերոսական արար դրսեւորեց եւ խղճի արդարության համար խղճի համար իր կյանքը վտանգի տալով նա աջակցեց տղաների գործին ասինքն ապստամբությանը եւ ինքը հաց տարավ ընդամենը եւ այսքանով իշխանությունը փաստորեն ֆիզիկապես սպանեցին հացբերողին սա իշխանության գործն է իրենց անխղճության թող իրենք պատասխան տան իրենց խղճին աստծուն եւ ժողովրդին բայց ես հիշատակ հացբերողի եթե հացբերողը ապստամբներին է հաստարել ես որոշեցի հաց տանեմ նրա հիշատակին հաց տանեմ սասնա ծրերի ընտանիքներին ինչու հատկապես ես որովհետեւ ես արցախում եմ ապրում այսօր գիտեք որ այնպես է ստացվել ցավոք սրտի որ ուզում են արցախը անջատել հայաստանից ուզում են արցախը իսկապես հանձնել ադրբեջանին ուզում են անջատեն տարանջատեն հասկացողության ձևով եւ բոլոր արցախցիներին ներկայացնեն որպես այս իշխանության կցորդը այս իշխանության հենարանը եւ այլն դրա համար ես իմ սրտի թելադրանքով ցանկացա հացբերողի հիշատակին ալյուր տանել նրանց հասնած ծրերի ընտանիքներին ու այստես երբ ես հայտնեցի մեր աշխատողներին, մեր իմ ընկերներին, բարեկամներին, նրանք բոլորն էլ ցանկացան այդ գործում մասնակցություն ունենալ, ալյուրը բարձել մեքենան եւ 5 րոպե չանցած մի քանի տասնյակ մարդիկ հադրութում եկան եւ ալյուրը բարձեցին։ Սա նաեւ խորհրդանշանական է, որ այդ նույն ազատագրված տարածքներում ես ծորեն եմ աճեցնում, այդ ծորենից ես ալյուր եմ պատրաստում եւ այդ ալյուրը մեր տղաները այդ նույն արցախցիները ով ում համար եւ բոլոր արցախ գրեթե բոլոր արցախցիների համար սասնա ծրերի հերոսներ են այսինքն եւ նրանք բարձեցին մեքենան ալյուրը ես սկսեցի արցախից արցախցի սասնա ծրերից Մղթար Ավետիսյանի ընտանիքին Թորոսի ընտանիքին Դեդի ընտանիքին որ ապրում է Քաշաթաղում եւ եկանք Սիսյան Սիսյանով եկանք Արարատյան դաշտավայր Արտաշատում Արարատում Մասիսում Երևանի մեջ հաջորդ օրը Երևանի մեջ մենք պտտեցինք ով որ իր վիճակի չէր ալյուրը հաստխելու Երևանի քաղաքաբնակները նրանց համար լավաշ թխեցինք եւ լավաշը տվեցինք այդ դրա փոխարեն եւ հաջորդ օրը մենք դուրս եկանք այստեղից ուրեմն նոր Էդեսիայից սկսեցինք գնացինք Արտիկ Բարսեղանեց ընտանիքը Գյումրի մտանք հետո եկանք Սպիտակ Լեռնանցկով մտանք Սպիտակ եկանք Սպիտակ քաղաքը Սպիտակի գյուղերը եւ եկանք վերջապես վերջինը մենք մտանք Խանդոյանեց Արոյեկեց այո Արագածոտնում եւ հետաքինը ինչ էր որ աշխարհագրական դիրքը այդքան բարդ էր երեքօր տևեց այս ակցիան որ մենք արեցինք եւ ես իմ մեջ մտածեցի սկզբում ասեցի ինչքան դժվար է ճանապարհը բայց ուղեկցողներից էլ ասեցի որ տեսեք դեր ովքեր էին ուղեկցողները Սուզաններ հայկանաց ճակատից եւ գեղեցիկը եւ այս կանաց ասեցի տեսեք ինչ հետաքրքիր ծաղկակաղ է արված որ ամեն այս մեր հերոսները այսօրվա հերոսները աշխարհագրությամբ ընդգրկում է ողջ Հայաստանը եւ գիտեք ես կարծում եի ես չէի սպասում թե ընտանիքներից այդպիսի արձագանք կլինի ասինքն ինչպիսի արձագանք ոչ թե շնորհակալության այլ նրանց ոգու արիության նրանց հավատի նրանց ուժի նրանց այսպես ամրության ես ամրություն տեսա ես եւ ողքեվորություն տեսա ես ուզում եի այդ մասին խոսեք նախ սկսենք այսպես էլի ո՞նց ընդունեցին ձեզ ես չեմ կարծում թե մեր ծրերի ընտանիքները ասենք բնականաբար լավ չեն ապրում գուցե բայց հենց այդ մի պարկ ալյուրի կարիքն է իհարկե դրա կարիքը չկար այդ ալյուրի կարիք իրենք չունեին իրենք այդպես էլ ընդունեցին որպես դա սիմվոլիկա ինչպիսին սիմվոլիկա ես արել եմ այդպիսի սիմվոլիկա էլ ընդունեցին հարցը այստեղ այդ չէ հարցը այն էր որ ես չեմ ճանաչում նրանց տան տեղերը ոչ մի տեղը չէի ճանաչում հարցնում էի ամենուրեք
ընդհանրը որտեղ է, բնակարավայրը գիտեի, բայց ամեն տեղ ուր հարցնում ես Սասնածեռի այս ինչ տունը որտեղ է, ամեն մեկը ցանկանում էր ուղղակի դուք տեսնեիք ու զարմանայիք, ամեն մեկը ցանկանում էր նախ ոգևորվում էր, ուրախանում էր, հետո ուզում էին տանային, ամեն մեկ ուզում էր ինքը տաներ ցույց տար տան տեղը, որպեսզի նրանց ընտանիքի անդամները իմանային, որ հենց ինքն է խանդավառությամբ դիմավորել եւ մեզ տալիս ցույց է տալիս տան տեղերը։ Եվ գիտեք, ես եւ ոգևորություն եւ ուրախություն ապրեցի, բայց նաեւ մեծ ցավ ապրեցի նաեւ։ Իմ ցավը այն էր, որ ես մտածեցի, լավ, այս տղաներից մեծ մասը չեն զարմանա, որ Ղարաբաղցին ա վերել այդ հացը կներեք այսօր, այդ էլ իմ ուրախությունս, որ չեն զարմանա, որ իրանք չեն զարմանա, ընդհակառակը ոմանք ուրախությունից լացում էին։ Աշտարակում ծնողը, հայրը, երբ ինքը եկավ, երբ ես իրեն ասեցի, թե ով եմ, եւ ինքը ճանաչեց ինձ, հերակա գիտեր, եւ երբ ասեցի ինչի համար եմ բերել, նա հուզվեց, հետո մենք որ մեքենան անցնում էր, կանայք ինձ ասեցին սպասի, սպասի, նա լացում է, եւ մենք տեսանք ինքը գլուխը դրել ղեկի վրա եւ լացում էր, հեկեկում էր այդ մարդը, դա իր համար ուրախության հեկեկոսներ են եղել, դա ոգեպնդման եւ ոգեշնչման հեկեկ լաց է եղել այդ մարդու մոտ, եւ համարյա թե բոլորն էլ հուզվում էին, գյուղացիները որտեղ մտնում էին, նրանք էլ հուզվում էին, այս իրողությունից հուզվում էին, որ մենք էլ էինք հուզվում, բայց հուզմունքը ես այդ չեմ ուզում ասել, թե որն է իմ հուզմունքը, այլ էր, որ լավ, այս տղաների մեծ մասը գաղափարական տղաներ են, եւ նրանք հանուն գաղափարի, հանուն ոչ մի շահադիտական նպատակների չեն եկել Արցախ 90-ական թվականներին, ինչպես շատ շատերը եկել են, եւ բոլորն է գիտեն, եւ մեր ժողովուրդը գիտի, թե ովքեր են շահադիտական նպատակով եկել, այդպիսի մարդիկ իրենց ողջ մնալու 100%-անոց հավանականությունը միշտ պաշտպանել են պատերազմի ընթացքում, եւ գիտենք նրանց անունները, պետք չէ նորից նշենք նրանց անունները, կեղտոտենք եթերը կեղտոտենք, այո, բայց այս տղաները գաղափարական ձևով եկել էին Արցախ, նրանք իսկապես կռվել են Արցախում, իրենց ներդրումն են ունեցել, այս այն տղաներն են, որ հրաշքով ողջ են մնացել մեր հետ միասին, մեր սերնդակիցներն են, եւ այն ժամանակ ես երբեք չէի մտածում, թե կարող է պատահի, որ մեր տղաները եւ նաեւ վաղնին կարող են մենք նման ճակատագրին արժանանանք, որ կարող են բանտերում գտնվել, եւ նրանց զավակների աչքերին ես արցունք տեսնեմ, որովհետեւ աղջիկները, մանավանդ աղջիկ երեխաները լացում էին, լացի մեջ եւ ուրախություն կար, եւ հպարտություն կար, եւ ափսոսանք կար, եւ ամեն ինչ կար, թախից կար, ամեն ինչ կար այդ լացի մեջ։ Հիմա լավ, ես մտածում եմ, ինչու մեր երկրի քաղաքական իշխանությունը եւ քաղաքական վերնախավը տանջում է այդ մարդկանց ընտանիքներին, ինչի համար, ինչու այս իրավիճակը ստեղծել ինքը, որ իր հերոսները ըմբոստանան իր դեմ։ Պարոն Մադասյան, ես ուզում եմ մի պահ ձեզ ընդհատեմ, հիմա հենց այդ բնույթի հարց պիտի տայի, հացը տարակ, երևույթը բոլորիս հարազատ է, ես վստահ եմ, եւ այն ինչ ասացիք իրականություն է, ես որպես հաղորդավար չեմ ուզում հիմա մեկնաբանեմ, բայց այսօր ունենք նույն գարշելի վիճակը, ավելին, ազգային ժողովի առևտուր, չգիտեմ, փչած գեներալներ պատգամավոր, ինչ որ ունենք, մի գարշելի նույն իրավիճակի մեջ ենք, միչև երբ, ինչ եք կարծում։ Տեսեք, հենց ես շարունակելով միտքս ասեմ, որ հենց դրա մասին էի մտածում, որ ես ինչ վիճակ է ստեղծվել, ես ինչ կարգավիճակ, ես ինչ իրավիճակ է ստեղծվել, երբ ազգային հերոսները, ում անունները կա դասագրքերում, նկարները կան դասագրքերում, եւ իմ երեխային ես ինչ պատասխան տամ, երբ նա հարցնում է, թե հայրիկ, երբ որ այս ինչ մարդը, երբ որ Արայիկ Խանդոյանը կամ Ժիրար Սեֆելյանը կամ Սամուել Բաբայանը, նրանք հերոսներ են եւ նրանց նկարները դասագրքում է, նրանց մասին զորամասերում կա հիմա, ապա ինչպես են նրանք դարձել, ինչու են նրանք հանցագործ են, թե հերոսներ են հիմա։ Ընդհանրապես դուք ինչ եք արել, ձեր արածը հերոսություն է եղել, թե հիմարություն է եղել, եւ ինչու է ազգային հերոսը հայտնվում բանտում, կամ ինչու է մեկ ուրիշ ազգային հերոսի մարդասպան անվանում, Սերժ Սարգսյանը նույնպես ազգային հերոս է, չէ՞, հրճակված, նա ինչու է հրճակված, է դրա համար հրճակված է, այո, նա ինչու է մյուս ազգային հերոսներին բանտը նստեցնում, նա ինչու չի կարողանում այնպես անել, ինչպես մենք նախկինում անում էինք, ինչ էինք անում, մենք նախկինում նույն Սերժը մեզ լսում էր,
մեր հետ համախորհրդակցում էր, չէ՞, մարտական գործողությունների կատարելու ժամանակ։ Մենք միասին ենք, չէ՞, կատարում։ Այսօր ում հետ է Սերժը խորհրդակցում տնտեսությունը վարելու համար կամ համանդրությունը փոփոխելու համար։ Ում հետ։ Պարոն Մադասյան։ Հանցախմբի հետ, չէ՞։ Եվ այս տղաների արածը ո՞րն էր։ Հիմա ի՞նչ արեց Սերժ Սարգսյանը։ Իշխ Հայաստանի իշխանությունը ի՞նչ արեց։ Փաստորեն բան տնեց հերոսներին։ Կրթության ոլորտում, մատաղ սերնդի դաստիարակության ոլորտում ինքը խաթարեց մանուկների, մեր բոլոր երեխաների հոգին, ոգին խաթարում է, չէ՞։ Զորամասերում մեր զինվորների մարտական ոգին է խաթարում, որովհետև զինվորը նայելով Սամվել Բաբայանի նկարը, մյուսների նկարները այսպես նայելով և իմանալով, ինքը ինչ է անում, ինքը նույն զինվորը, և հակառակ մյուս գարշելի դեմքերին նայելով, ում նկարները նույնպես այնտեղ են, զինվորը խորշում է լինել հերոսություն, պետք է որ խորշի հերոս լինելուց։ Զինվորի, եթե զինվորը խորը մտածի, նա գլուխը կարող է, չգիտեմ, տատանումներ տա, մեծ տատանումներ կարող են լինել գլխում։ Եվ սա դաստիարակության գործ է, սա կրթության գործ է, ոչ իհարկե։ Եվ տեսեք, ընտրություն են կատարել այսպես կոչված, և 10,000 դրամով առել են։ Այո, ճիշտ է ասվածը, որ նրանք ինչ են առել, անասուն են առել, ձայն են առել, պարտավորություն չունեն հայ ժողովրդի։ Այո, նրանք ոչ մի պարտավորություն չունեն, և այդ քաղաքական կոչված մարմինը, որ կոչվում է ազգային ժողով, իմ համար գոյություն չունի, որովհետև նա սխալ հիմքերով, սխալ օրենքներով այսպես կոչված իբրև ընտրված, բայց ինչ-որ մի մարմին է, որ ոչ մի պատասխանատվություն չունի ժողովրդի առջև։ Պարոն Մադասյան, ուզում եմ ամփոփենք մեր զրույցը, ավարտուն հասցնենք, և ուրեմն, քանի որ ասացիք, այսօրվա իշխանությունները խաթարում են, այսօրվա իշխանությունները իրոք վատն են, ես մի բանաձև գիտեմ բոլոր տեսակի իզմերի մասին, որտեղից են դրանք լույս աշխարհ եկել, հայտնի բանաձև կա, հավանաբար 90% և բարձր հավանականությամբ նրանք ծանր մանկություն են ունեցել, դպրոցում ուսուցչուհին բուտ լինելու համար ձեռքներին քանոնով շատ է հարվածել, տղաները տաս խաղալուց անընդհատ տակն են կանգնացրել, ծխախոտի են ուղարկել, մանրը չվերադարձնելու համար ծեծել են, և հանկարծ մարդիկ իշխանության տեր են դարձել, բայց ինչ պիտի անեն, որ հերոսների բան չկցեն։ Ես չգիտեմ նրանք ինչ են եղել, բայց միայն մի բան գիտեմ, որ ամեն մարդ, երբ որ տեսնում ես դիմացինդ խոսում է, ես օրինակ զգում եմ, որ նա սրտի տակ հայ կա, հայ եմ տեսնում և զգում եմ նրան, բայց մարդ էլ կա, երբ որ խոսում է, խորշում ես նրանցից, և տեսնում ես, որ նա տեսակի մեջ չէ, քո տեսակի մեջ չէ, նա հայ չի ուրեմն, բայց գիտեք, մեր իշխանության մեջ այդպիսիները շատ կան, այդպիսիները, որոնց չես հասկանում, և եթե ես էլ եմ խոսում, իրանք ինչ չեն հասկանում, դժվար մանկությունը, չգիտեմ ինչ են ունեցել, բայց եթե կարող է հայ չլինել, որ սիրտը չզգա, բայց լավ, թող հայ չլինեն, բայց գոնե մարդ լինեն, ախր մարդ էլ չեն, մարդ էլ չեն, էլի, եթե մարդ լինեն, միթե նրանք այդ օրը կհասցնեն մեր ժողովրդին, որ հերոսները ելնեն իրենց դեմ, և այդ հերոսները հայտնվեն բանտում, դե ոչինչ, որ հերոսները հայտնվել են բանտում, բայց տան անդամներին, ընտանիքի անդամներին, նրանց զավակներին հալածելը, սա արդեն ստորության վերջին ստադիաներից մեկն է։ Բարի, պարոն Մադասյան, հուսանք, որ մեկ օր մեր խոսակցությունները և ընդհանրապես երկրում պտտվող այս կարգի առողջ դատողությունները կդառնան մի ամբողջություն, և այլևս մենք կունենանք մի մեծ ամբոստ ընդվզող ժողովուրդ և հաղթանակած ժողովուրդ։ Դա լինելու է, ես լավատես եմ, ես դա տեսա, որովհետև ամեն բնակավայր նորից եմ կրկնում մտնելուց, մարդիկ այնպես են դիմավորում, երբ նամանավան իմանում են, թե ինչի համար ես մտել, այնպես են դիմավորում մարդիկ, այնպիսի խանդավար ոգևորությամբ, որ ես օրինակ նորից եմ կրկնում, հուզվեցի դրանից, և երբ որ այսպես անալիզի նման սենց մի բան ենք անում, հա, ասենք որպես մեկնաբանություն, ես հետևյալը կասեմ, որ մեր ժողովրդի կեսը չի մասնակցել ընտրությանը, ընտրությունների մասնակցածների առնվազը 20%-ն էլ 30%-ը չի ընտրել իշխանությանը, ուրեմն այս ժողովրդի 70%-ը ըստ ցուցանիշների, իրենց տված ցուցանիշների, դեմ է այս իշխանություններին։ Պետք է քնից արթնացնել։ Ուրեմն պետք է քնից արթնացնել։ Քնից արթնացնելու, եթե մենք չգտնենք այդ ձևը, գտնողները կգտնեն անպայման, թե նոր սասնած ծռեր կլինեն, թե ինչ կլինի, չգիտենք, բայց հաստատ կգտնեն։ Եղավ, պարոն Մադասյան, շնորհակալություն։ Դե ինչ, այսպիսին էր այսօրվա մերոնքը, կհանդիպենք հաջորդիվ։